Ինչպես պահպանել Զվարթնոց օդանավակայանի հինշենքը, որպեսզի այն ոչ միայն որպես շինություն մնա, այլ նաև օգտագործվի։ Փոխանակ քանդելով այս կամուրջը սարքեք, գտեք հինշենքի մեջ։ Ինքը ունի 5 հատ կայանատեր ինքնաթիռների, դեռ 5 հատ պետք է ստեղծվի, որ դառնա 10 ըստ մասեր պլանի։ Բայց իմ մոտ արդեն 15 գոյություն ունի։ Հանրային խորհրդում հրավիրված քննարկման ժամանակ ներկայացված նախագծով, սակայն պետք է ապամոնտաժվի հին մասնաշենքի էստակադան։ Էստակադան ոչ չէք օգտագործում։ Փաստորեն, եթե ես դրա համար ծախս անեմ, ուժեղացնեմ եւ մի քանի ժամանակից հետո լինի այնպես, ինչպես այսօրվա դրությունը, ես գտնում եմ անիմաստ։ Կառույցի մյուս համահեղինակ Արթուր Թարխանյանի դուստրը ճարտարապետ Անահիտ Թարխանյանը այլ առաջարկ ունի։ Ինքը առաջարկում է համատեղ օգտագործում։ Իմ տարբերակը, երբ որ մենք ունենում ենք երկու տարբեր ինքնուրույն աշխատող տերմինալներ, այդ պատճառով եւ կատեգորիկ դեմ եմ որևէ քանդման աշխատանքներին, լինի դա շենքի մի մասը, լինի դա էստակադան։ Իսկ եթե այնուամենայնիվ որոշվի քանդել Զվարթնոց օդանավականի հին ուղևորային համալիրը, ինչ կանեն քննարկման մասնակիցները։ Եթե հանրապետության գրպանից կամ կոնցեսիոների գրպանից փող պետք է ծախսվի այդ аэроպորտը քանդելու համար, ես առաջարկում եմ 100-ապատիկ ավելի քիչ ծախսել, այդ аэроպորտը զմրսել, կոնսերվացիա անել, թեկուզ այն ամենավերևի բանից, աշտարակից տրոսներ կապել, տրոսների վրա ինչ-որ բան փռել եւ զմրսել օդանավակայանը, թողել։ Այսօր ներկայացված ոչ բոլոր տարբերակներն էին ընդունելի ներկաների համար։ Ուստի հանրային խորհրդի անդամ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության քաղավիացիայի պետ Դմիտրի Ադբաշյանը առաջարկեց Անահիտ Թարխանյանին ու Ժորժ Շեխելյանին միասին աշխատել եւ ներկայացնել բոլորի համար ընդունելի փաթեթ։